Փորձենք հասկանալ մեր ձայնը լսվում է թե ոչ։ Ինչպես գիտեք, յուրաքանչյուր հեռախոս, նամանավանդ վերջին գոնե 6-7 տարվա հեռախոսները ունեն հատուկ ազդանշան ձայնային, որը որ ցույց է տալիս հեռախոսի վրա արդյոք տվյալ պահին խոսացողի ձայնը լսվում է իր բաժանորդներին թե ոչ։ Իհարկե հենց հիմա ցուցադրվում է, որ այո, իհարկե լսվում է իմ ձայնը, այնպես որ պետք չի որ ինձ ասեք իմ ձայնը լսվում է թե չէ։ Բարի լույս բոլորի ժողովուրդ ջան, ես Սպոն եմ, ինչպես հասկացաք, եւ գտնվում եմ, տեսեք, Զվարթնոց օդանավակայան, Էլուր, եթե ոչ Զվարթնոց օդանավակայան, իմ ամենասիրելի օդանավակայանը, անկեղծ եմ ասում, երբ գալիս եմ այստեղ ու տեսնում եմ շատ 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 հարազատ դեմքեր, որ այս վերջին տարիների ընթացքում ամեն անգամ խմբային տուրերի ժամանակ ես տեսնում եմ, մոտիկանում եմ հարազատաբար, արդեն բարևում ենք իրար, մի խոսքով մեծ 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 հաճույք եմ ապրում այդ ամեն ինչից։ Մեր Զվարթնոց օդանավակայանի միշտ եմ ասել, միշտ կասեմ, միշտ կկրկնեմ, շնորհակալ եմ բոլորից, աշխատակիցներից, տնօրինությունից մինչև վերջին հավաքարարը կամ բանվորը կապ չունի, բոլորը հրաշք մարդիկ են։ Այստեղ այնպիսի ընդունելություն է տեղի ունենում մեր խմբային տուրերի ժամանակ մեր հետ, եւ ես համոզված եմ բոլորի հետ էլ այդպես կլինի, որ պարզապես ապշած եմ, որովհետեւ գրեթե աշխարհի բոլոր օդանավակայաններում լինում ենք ու այս սպասարկումը, որը հենց մեր հայերի, մեր հայրենակիցների կողմից, ես չեմ այդ չափազանցնում, այլ հակառակը հպարտանում եմ այդ ամեն ինչով, որ տեսնում ենք այդ սպասարկումը, ես շատ շատ շնորհակալ եմ ու շատ ուրախ եմ դրա համար, բարձր մակարդակի, այն որ խոսքեր չկան, բրավո բոլորիդ Զվարթնոց օդանավակայան, ձեզ եւ ձեր բոլոր անձնակազմին։ Ես Սպոն եմ, ինչպես հասկացաք, ուրեմն սկսվում է Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպված Սպոյի հետ խմբային տուր։ Ես ընդամենը ժամ, ժամուկես առաջ story էի արել իմ Instagram-յան էջով եւ Facebook-յան էջով, թե ուր եմ գնում, Երևանում -8 էր, ինչքան հիշում եմ այդ պահին, իսկ մենք գնում ենք մի երկիր, ավելի ճիշտ մի կղզի, որտեղ +30-ից մինչև 35 աստիճան լինելու է ամենաշոգ պահերին, այնպես որ էկզոտիկ տուր է կայանում, եւ եթե էկզոտիկ ենք ասում, ուրեմն իհարկե այս պահին ժողովուրդ ջան մեկնարկում է Շրի Լանկա Մալդիվներ, այն որ անունը ասում ես արդեն փշաքաղվում ես, որովհետեւ երկրներ, կղզիներ, որոնք որ իրոք, որ ասում են երազանքների իրականացման կղզի Շրի Լանկա եւ հեքիաթային Մալդիվներ, դա լիարժեք համապատասխանում է իրականությանը, եւ մենք հենց հիմա մեր ամբողջ խմբով գտնվում ենք արդեն Զվարթնոց օդանավակայանում եւ մենք գնալու ենք Շրի Լանկա Մալդիվներ։ Մարտի 1-ից 11-ը 11 օր լինելու ենք էկզոտիկ կղզիներում։ Ես ուղիղ եթերներով, վիդեոներով, ռիլերով կտեղեկացնեմ, թե ինչ հետաքրքիր վայրերում ենք լինելու։ Մենք արդեն մոտավորապես 7-րդ կամ 8-րդ խումբն ենք նմանատիպ ունենում։ Ասեմ, որ մարտի 8-ը կանանց եւ աղջիկների մարտի 8-ը նշելու ենք Մալդիվների Մաֆուշի կղզում, էլ ինչ կլինի դրանից լավ նվեր մեր գեղեցիկ սեռի ներկայացուցիչների համար, եթե ոչ հենց Մալդիվներում, ասեմ, որ մեր գովազդը հենց այդպես էլ գնում էր եւ շատ արագ տեղերը սպառվեց, 2 ամիս ու կես առաջ արդեն խմբային տուրի բոլոր տեղերը սպառված են եղել, այնպես որ ասեմ ձեզ, ի դեպ, նոյեմբերին մենք ունենալու ենք եւս մեկ նույն Շրի Լանկա Մալդիվներ խմբային տուրը, այնպես որ այսօրվանից կարող եք արդեն ամրագրել, ճիշտ է, հայտարարությունը չունենք տեղադրված, բայց կարող եք կապ հաստատել մեր գրասենյակի հետ, Կիևյան 5 Miracle Tour Travel, եւ ամրագրեք ձեր տեղերը նախապես, ասեմ, որ մենք մինչեւ հոկտեմբեր, նոյեմբեր, նույնիսկ դեկտեմբերի արդեն ամանորյա տուրերի, այսպես ասած, հարցումներ ունենք ու ամրագրումներ ունենք, այնպես որ շտապեք, հետո շատ շատերը, օրինակ, նույն է Շրի Լանկա Մալդիվների վերաբերյալ, մենք այս ամիսների ընթացքում, 2 ամիս, այս 3 ամիսվա ընթացքում մենք տարբեր նամակներ ստացանք, տեղեր ունեք, ուզում ենք միանանք, միանանք, ժողովուրդ ջան։ Ես մի քանի անգամ այդ ամեն ինչի մասին խոսել եմ։ Համենայն դեպս մեր խմբային տուրերը, այն խմբային տուրերը չի, որ վերջին օրով կարողանաք ամրագրեք ձեր տեղերը։ Ես պարզապես խնդրում եմ, փորձեք ամեն ինչը մի քիչ ավելի արագ, օրեր առաջ կամ ամիսներ առաջ ամրագրել, որպեսզի ձեր տեղերը ունենաք մեր խմբային տուրերում եւ անպայման ճանապարհորդեք մեզ հետ, Սպոյի հետ, հայտնվեք այդ հեքիաթային վայրերում։ Շրի Լանկա, Մալդիվներն է հենց հիմա մեկնարկում, ֆանտաստիկ տուր ա լինելու, ժողովուրդ։ Ասեմ, որ մարտի 15-ից 26-ը Lux Tour Թայլանդ, Բանկոկ, Պատայա, Փուկետը իր վեց կղզիներով, ամբողջովին Թայլանդը գրեթե մենք լինելու ենք։ Արդեն մոտ համարյա մի ամիս ա տեղերը սպառված ա ամբողջովին, խումբը փակ ա, բայց մենք ամեն օր, գրեթե ամեն օր ստանում ենք զանգեր եւ նամակներ, թե արդյոք կարող ենք միանալ, սիրելիներս, կարող եք այ հոկտեմբերին միանալ, չէ, կներեք, նոյեմբերին միանալ մեր հաջորդ Թայլանդ Lux Tour-ին, որտեղ որ դերևս հիմա տեղեր կան, այնպես որ շտապեք եւ ամրագրեք ձեր տեղերը, որպեսզի չուշանաք։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ խոսեմ առաջիկա նորությունների մասին։ Շատ շատերին հետաքրքրել է մեր նոր ուղղությունները, որոնք որ մենք մեր խմբային տուրերով ունենալու ենք, դա Մալայզիա, Սինգապուր, Բալի, եւ շատ հետաքրքիր տուր ա լինելու արդեն մյուս տարի փետրվարին Բրազիլիա, Արգենտինա, ժողովուրդ, չգիտեմ, այդ երևի շատ-շատ մարդկանց երազանքների տուրն ա։ Ես ասեմ, մեր գրասենյակի հեռախոսը մինչ օրս, ինչ այդ հայտարարությունը դրել ենք Բալի, Սինգապուրի, Մալայզիայի եւ Բրազիլիա, Արգենտինայի, երևի անդադար զանգեր են, անդադար այդ տուրերի վերաբերյալ, այնպես որ ես ինքս գիտեմ, որ շատ շատերը ուզում են մեր այդ ճանապարհորդեն հենց այդ տուրերով եւ վերջապես մենք արդեն կարող ենք մատուցել ձեզ այդ տուրերը եւ դուք մեր հետ կլինեք այդ հետաքրքիր երկրներում։ Ասեմ, որ առաջիկայում մենք ունենք շատ ավելի հետաքրքիր տուրեր էլ, որոնց նույնպես կարող եք միանալ։ Ժողովուրդ ջան, Հունաստան եւ Զանզիբար առաջիկա մեր տուրերն են։ Ի դեպ, մինչեւ Հունաստանին եւ Զանզիբարին անցնելը, ասեմ, որ ապրիլի 4-ից 11-ը Դուբայ, Աբու Դաբի շարժ ա, դե ինչպես արդեն գիտեք, երևի Հայաստանում բոլորը գիտեն, որ երեք էմիրություններ միանգամից, այդ իհարկե անում է միմիայն Miracle Tour Travel-ը Սպոյի հետ, եւ մենք արդեն հաշվից դուրս ա, չեմ կարող ասել, թե ինչքան ենք այդպիսի տուրեր տարել։ Դուբայ, Աբու Դաբի շարժ ա, մենք ընդամենը մի քանի օր առաջ ենք հենց վերադարձել Դուբայ, Աբու Դաբի շարժ ա տուրից, թույն խումբ, ընտիր խումբ, ի դեպ ողջունում եմ բոլոր մեր խմբի մասնակիցներին ու բոլորին, ովքեր որ մեր հետ ճանապարհորդում են, շատ կարոտել եմ բոլորիդ, ուզում եմ կրկին տեսնել ձեզ, ձեր հետ ճանապարհորդել, այնպես որ ժողովուրդ ջան, ապրիլի 4-ից 11-ը, հիշեք, Դուբայ, Աբու Դաբի շարժ ա, մնացել են հաշված տեղեր։ Ապրիլի 7-ը կանանց եւ գեղեցկության օրը նշելու ենք արաբական նավի վրա, ընթրիքով, շոու ծրագիրով, մի խոսքով երգ, պարով, ուրախությունով, սենց ասեմ, մեր խմբային տուրերը միանշանակ հենց այդպես էլ անցնում ա։ Մեր տուրիստները արդեն ինձ անուն են կպցրել, որտեղ Սպոն, այնտեղ երգ, պար, ուրախություն, փաստորեն այդպես էլ կա, որովհետեւ ես ինքս շատ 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 ուրախ մարդ եմ ու պոզիտիվ մարդ եմ ու պատկերացրեք մեր խմբի բոլոր մասնակիցները, ովքեր որ իմ հետ ճանապարհորդել են, ես փորձել եմ այդ պոզիտիվ էներգիան, դրական էներգիան բոլորին հաղորդել, որպեսզի վայելեն յուրաքանչյուր վայրկյանը գտնվելով այլ երկրներում։ Չնայած որ ասեմ, ամենաառաջնայինը մեր համար մարդկային անվտանգությունն է, որի համար մենք պատրաստվում ենք օրերով, ամիսներով, որպեսզի յուրաքանչյուրը իր անվտանգությունը եւ կոմֆորտը առաջնահերթ զգա մեր խմբային տուրերի ժամանակ, իսկ արդեն մնացածը հետագա անելիքներով մենք գեղեցիկ կազմակերպում եմ։ Ասեմ, որ Դուբայ, Աբու Դաբի շարժը ապրիլի 4-ից 11-ը, հետո գալիս է արդեն Տանզանիա, Զանզիբար, ժողովուրդ, ոնց ասեմ, Զանզիբարում պետք է լինենք։ Յուրաքանչյուր մարդ գոնե մեկ անգամ պետք է Զանզիբար գնա, ժողովուրդ, այդտեղի ծովը, ջուրը, ավազը, այդտեղի ցեղերը, ցեղատեսակները, որոնք որ մարդկանց հետ շփվում են իրենց հատուկ կոլորիտային եւ մշակութային ոճով, մի խոսքով այդ ամեն ինչը այնքան հետաքրքիր է, այնքան ֆանտաստիկ է, Աֆրիկա, պատկերացրեք, Աֆրիկան, դա պետք է տեսնել, Աֆրիկան պետք է գնալ, այնպես որ Զանզիբար խմբային տուրը դեռ տեղեր ունեն, կարող եք ամրագրել։ Հունաստան, Աթենք եւ Աթենքը իր պատմական կղզիներով դեռևս տեղեր ունենք եւ իհարկե Մոնտենեգրո, ժողովուրդ, ինչպես գիտեք, Մոնտենեգրոն դա բրենդային տուր է Miracle Tour Travel-ի համար, այն որ սենց ասեմ, դեկտեմբերին, հունվարին մեզանից Մոնտենեգրո են հարցնում մարդիկ, թե ձեր ամառային արձակուրդների ժամանակ Մոնտենեգրո երբ եք ունենալու։ Մենք Մոնտենեգրոն արդեն ունենք մեր էջերում դրված, հարգելիներս, կարող եք նայեք, արդեն ամրագրել, հուլիս ամսին երկու տուր կլինի դեպի Մոնտենեգրո եւ մեկը օգոստոս ամսին, այնպես որ Մոնտենեգրո տուրերը նույնպես պատրաստ են։ Ուզում եմ խոսեմ Իսպանիա տուրի մասին։ Հիշում եք, անցած տարի հուլիսի 28-ից օգոստոսի 7-ը տեղի ունեցավ Lux Tour։ Իսպանիա Lux Tour, որը որ աննախադեպ էր Հայաստանի տուրիզմի մեջ։ Ի դեպ մենք յուրաքանչյուր մեր խմբային տուրի մեջ մեր ձեռագիրը ունենք, մեզնից շատերը կարող են վերցնել, բայց մենք մեր ձեռագիրը ունենք եւ դրա համար մենք օր ու գիշեր առանց չափազանցնելու աշխատում ենք առավոտից մինչև գիշեր, որպեսզի կարողանանք մատուցել այնպիսի ծառայություն, որը որ տուրիզմի ոլորտում կլինի հեղափոխական, կլինի շատ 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 շատերի համար զարմանալի, շատերի համար անակնկալներով, բայց իհարկե միմիայն դրական ֆոնի ներքո։ Այնպես որ ժողովուրդ ջան, տեսեք, Իսպանիա տուրը կայանալու է նորից հուլիսի այս անգամ 28-ից էլի կրկին 7-ը կամ 27-ից օգոստոսի 6-ը, մեկ օրվա տարբերությամբ ինչքան հիշում եմ, եւ նույն տրամաբանությամբ նորից Բարսելոնա, Մադրիդ ու Պալմա դե Մայորկա։ Ժողովուրդ, մենք հենց առաջին ընկերությունն ենք եղել, որ Հայաստանից խմբային տուր ենք մտցրել դեպի Պալմա դե Մայորկա, էլիտար կղզի։ Այնպես որ օգոստոսին Իսպանիա տուրը, ինչպես ասում են, ամիգո, պատրաստվեք, որ մենք պետք է միասին գնանք Իսպանիա վայելելու այդ ամեն ինչը, եւ իհարկե աշնանային տուրերը արդեն հաջորդելու են իրար, մենք ամանորյա հարցումներ ունենք, Ժորժ ջան, ամանորի տուրը, ճիշտն եմ ասում, անկեղծ, դեռ պատրաստ չի, ամանորը նոր ենք անցել, մի ամիս առաջ ա եղել, բայց մեզանից արդեն գալիք տարվա ամանորյա տուրեր են ուզում, այս պահին մենք չունենք հələ, բայց իհարկե գաղափարներ ունենք, բայց եկեք հիմա կենտրոնանանք գարնանային տուրերի վրա, ամառային եւ աշնանային տուրերի վրա, որոնք որ իրենց ձևով, իրենց տեսքով, իրենց քաղաքականությամբ, իրենց տրամաբանությամբ լինելու են շքեղ, ֆանտաստիկ, այնպես որ միացեք ապրիլի 4-ից 11-ը Դուբայ, Աբու Դաբի շարժա հաշված տեղեր են մնացել, Իտալիա, Lux Tour, Ժորժ ջան, Իտալիան մայիսի 14-ին տեղի ունենալու Իտալիա, Lux Tour-ը Հռոմ, Միլան, Ֆլորենցիա, Պիզա, Վենետիկ եւ Սուրբ Ղազար կղզի, այնպես որ միացեք նաեւ Իտալիա մեր տուրին, ընդամենը ինչքան գիտեմ 4 տեղ է մնացել Իտալիա տուրին եւ 10 տեղ Դուբայ, Աբու Դաբի շարժա տուրին եւ իհարկե Հունաստան, Տանզանիա արդեն ամառվա սկիզբ։ Ինչ արդեն մենք արդեն մի քանի րոպե էլ մնացել մեզ, որպեսզի տեղափոխվենք օդանավ։ Ի դեպ, Ժորժ ջան, ուզում եմ ասեմ, որ Miracle Tour Travel-ը Սպոյի հետ պատրաստվում է շատ հետաքրքիր նորություններ մատուցել տուրիստներին, իր տուրիստներին եւ ոչ միայն իր տուրիստներին, բոլոր տուրիստներին, ովքեր կցանկանան միանան մեր խմբային տուրերին։ Մենք մեգա քայլ ենք անելու տուրիզմի ոլորտում։ Ես հիմա ոչ մի փակագծեր չեմ բացելու։ Մենք արդեն քննարկումներ ունենք գրասենյակում, թե ինչ հետաքրքիր նորություն ենք տալու մեր տուրիստներին, որը որ իրենց համար, մեր տուրիստների համար եւ մեր համար մի հատ շատ հետաքրքիր բան ա լինելու, շատ բոմբ նորություն ա լինելու, այնպես որ սպասեք, մենք ընդամենը օրեր հետո երևի արդեն մի քանի փակագծեր կբացենք այդ նորությունից, բայց այնպես որ ասեմ, Miracle Tour Travel-ը Սպոյի հետ չի դադարում եւ չի դադարելու հետաքրքիր նորություններ ասելու, սպասեք, սպասեք շատ, շատ, շատ հետաքրքիր նորությունների, որոնք որ իհարկե լինելու են միմիայն մեր տուրիստների շահերի համար, որովհետեւ մենք իրոք ոչ թե միայն մտածում ենք խմբային տուրերը շուտ լինի, որը որ իհարկե իրար հերթ չտալով մենք ամեն ինչ այդ անում ենք, տեղերը շուտ-շուտ սպառվում են, մենք մտածում ենք նորություններ, որոնք որ տուրիստների համար կլինի շատ հետաքրքիր, շատ լավը, շատ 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 պոզիտիվ եւ դրական լիցքեր տվող նորություններ։ Մի խոսքով Miracle Tour Travel Spo-ի հետ դեռ մենք մեր ասելիքները շատ ունենք, սպասեք մեր եթերներին, հա, ի դեպ մի քանի ժամից մենք կլինենք Դուբայում, հետո Շրի Լանկայում, Շրի Լանկայից սպասեք ուղիղ եթերներ, վիդեոներ, հետո կգնանք արդեն Մալդիվներ, իսկ Մալդիվներից թե ինչ կցուցադրեմ ես, այդ կտեսնեք մի քանի օրից։ Համբուրում եմ ձեզ բոլորիդ, ես Սպոն եմ, կարոտում եմ բոլորիդ, եկեք մեր հետ ճանապարհորդենք եւ իհարկե Miracle Tour Travel։